Շատ ուրախ ենք երկուս էլ այս պահին։ Մի պահ շատ տխուրել ենք։ Այսինքն այսօր մենք գիտակցում ենք յուրաքանչյուրս կարող ենք դուրս գանք։ Առաջնորդին մեծ շնորհակալություն մեր հանդիսատեսին, որտեղ ժյուրին թողել էր հանդիսատեսի դատին, թե որ զույգը կմնա, որը դուրս կգա։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր քվեարկել են մեր օգտին։ Ոնց սպառել ենք, երևի ավելի լավ կպարենք ֆինալում, այսինքն չենք զլանա, անելու ենք այն, ինչ որ մեր ուժերումը մենք պիտի անենք։ Եղեք ժյուրիի բոլոր անդամները տպավորված էին հատկապես ձեր ժամանակակից պարից։ Շան դու ինչ էիր զգում։ Մի բան ասեմ, թող ժանը շարունակի։ Այսինքն այդ երգը, ինչ որ մենք մտածել ենք, շատ երգեր մենք մտածեցինք, բայց այդ երգը, ուրեմն ժանը, դու միասը երազել ա, որ այդ երգի տակ ինքը պարի։ Մենք ամեն ինչ անում ենք, չէ, դա չէ, ես էլ կարանք լինի ման, բայց չէ, ես զգացի, որ ժանան այդ երգի տակ ուզում ա պարի, ու այսօր տեսակ, թե ինչ արեց ժանան։ Էլ ձեն չեմ անում, դե ասա ժանը։ Ա, ես շատ շնորհակալ եմ, որ Պետրոսն ու Քրիստինեն թողեցին ինձ վրա դա, հա, վստահեցին ինձ ու չարարկեցին։ Չնայած Պետրոսը սիրում էր այդ երգը, այնպես չէր, որ ինքը դեմ էր, բայց ամեն դեպքում երևի թե ինձ վրա էր մեծ պատասխանատվություն, որովհետև ես ուզում էի շատ լավ պարել, ես գիտեի, որ երկուսս էլ շատ լավ ենք ներկայանալու, կենտրոնացած էինք այդ ամեն ինչի վրա։ Շատ ուրախ եմ, որ տպավորությունը այսպիսին էր, հա, որովհետև շատ կարևոր է դերասանի համար, երբ որ բեմումը, երբ որ էմոցիոնալ ինչ-որ բան է ուզում ասել ու տեղ է հասնում իր ասածը, դա շատ կարևոր բան է, ու մարդկանց վերաբերմունքը այդպիսինն էր, այսինքն իրենք մեզ ասեցին, որ մենք ձեզ հասկացանք, ու դա շատ կարևոր բան էր իմ ու Պետրոսի համար։ Շատ ուրախ եմ, ես երկու օր կհանգստանանք, ցմ հանգստանալ, բայց երկու օր երևի շատ չէ, կարող է մի օր էլ հանգստանանք, փոշմանեմ ժամային մի օրվան ես կանչեմ պարապմունքի, դե… Մի բան կուզենամ լրացնել, որ կարծում եմ մեր երյակը, որ կանգնած էր այսօր, բոլորն էլ հաղթել են, ու Տաթևի ու Գոգայի դուրս գալը իսկապես տխուր փաստ էր մեր բոլորի համար, մենք էլ կարող էինք լինել, կարող էր անգամ Մուրադ Աղավնիի հետ լինել, հա, կարծում եմ արդեն հաղթող ենք մենք, ու արդեն մնացած պարերը, որ պիտի պարենք, դրանք կլինեն լավագույն պարերը, որ պիտի ներկայանանք։ Ես հաջողություն եմ մաղթում։ Մերսի։